kalbimizi sevdi. Hakan Fadil. Evet Fadil. Evet Marcelo'nun namazı farkı garip nedir? Ura. Ura. Բայց դա ժամանակ է տանելու, դա այնպես բաց չէ, որ արաբսից լուծվող հարց չէ։ Շատ շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Բանի համար է, այս մեր շտաբուկցա կայան, էլի, որ միացրեցին Գյումրի քաղաքի։ Ասենք, չգիտեմ, կհասցնեն, թե չէ։ Հələ մի լոպե եզրակ, դուք շտաբուկցա կայանի էլ ինչ կա։ Դե, ըստեղ Ախունյանի բնակիչ եմ, ասենք, ովշի միացրեց, չէ։ Դասեք, ձեր խնդիրը այն է, որ Աստված չանի, Աստված չանի։ Կարիք ունենաք շտաբուկցություն զանգեք, ժամանակին գա, ճիշտ է։ Հա, մենք այդ հարցն ենք լուծում։ Ձեզ մարիչ տարբերություն շտաբուկցության կայանի դիրեկտորը ո՞րն է։ Ձեզ պետքա որ շտաբուկցություն զանգեցիք, իր ժամանակին գա, տնից տեղից հեռու, թող դրա կարիքը չունենա։ Շնորհակալ եմ։